Նիկոլ Փաշինյանը եւ Աննա Հակոբյանը միմյանց հետ մրցում են, թե ով ավելի լաւ կքծնի Էրդողանին։ Մեկը ՄԱԿ-ի ամբիոնից է լիզում Էրդողանի կոշիկները, մյուսը քծնողաբար ֆեյսբուքյան իր էջում գովերգում է Էրդողանի գիրքը։ Աննա Հակոբյանը հաշվետվություն է ներկայացնում եւ ներողություն խնդրում Էրդողանից, որ ավելի ուշ է կարողացել այն կարդալ։ Նա, պատկերացնում եք, Էրդողանին ներկայացնում է որպես մեծ մարդասերի եւ համաշխարհային մասշտաբի գործչի։ Տեսարանը զզվանք է առաջացնում։ Աննան նույնիսկ այդպես չէր գովերգել իր փաստացի ամուսնու տխրահռչակ գիրքը։ Նիկոլի եւ Աննայի քծնանքը առ Էրդողան լուրջ պատճառներ ունի։ Նրանք իրենց կաշվի փրկությունը կապում են Էրդողանի հետ։ Էրդողանը դրա դիմաց պահանջեց եւ ստացավ Արցախը։ Հիմա Հայաստանն է ցանկանում։ Աննան եւ Նիկոլը պատրաստ են դա էլ հանձնել, միայն թե փրկեն իրենց կաշին։ Հետեւաբար մեր բոլորիս խնդիրը Հայաստանը այս զույգից փրկելը պետք է լինի, եւ համոզված եմ, որ դա այդպես էլ լինելու է։